Ժողովրդական նկարիչ Էդուարդ Արծրունյանի արվեստանոցում գույները, հիշողությունները, թանձր պրոֆեսիոնալիզմն ու առօրյա խնդիրները միախառնվել են։ Դեկտեմբերի 28-ին լրանում է վարպետի 80-ամյակը։ Հարցերս փորփրեցին անցյալը ու նկարիչը հիշեց Գյումրիում հոր ճրաղացը։ Ես ճրաղաց բանի տղա եմ։ Մեզ ասել են ճրաղացի 4 կողմը։ Ես ճրաղացը ինձ համար 5 ա նկատելու։ Եվ պրես ուզում եմ նիմնատ նկար նկարում, առաջ հերթին հետում եմ ճրաղաջ եմ մտնում, նուր պատկերությամբ։ Էդուարդ Արծրունյանի աշխատանքները ցուցադրվում են Մոսկվայի Տրետյակովյան պատկերասրահում, Հայաստանի ազգային պատկերասրահում նրա գործերից 26-ն են։ Այսօր էլ թեև կաթվածից հետո դժվարությամբ է տեղաշարժվում, ակտիվ նկարում է նաև հին ընկերներին՝ Մինասին, Դեղցաշոտին, Օնիկ Մանասյանին, խորհրդանիշների տեսքով։ Ժողովրդական նկարչի տաղանդն ու տարիների վաստակը հայրենիքում արժևորվել է ընդամենը այս բարակ գրքույկով։ Ալբոմի համար անհրաժեշտ 2.5 միլիոն դրամը ոչ պետական, ոչ մասնավոր միջոցներում այդպես էլ չեն գտնվում։ Վարպետի կտավների ճակատագիրն էլ անորոշ է։ Տուն-թանգարան ունենալու երազանքը անհավանական է թվում։ Այս սենյակը, որ ժողովրդական նկարչի և տունն է և արվեստանոցը, անգամ սեփականության վկայական չունի։ Աշխատանքներից Էդուարդ Արծրունյանը դժվարությամբ է բաժանվում։ Ասում է, ցավալի բան է, երբ նկարդ վաճառում ես ու չգիտես ուր է գնում։ Ոմանք մտածում են, որ նկարիչը նկարները պետք է վաճառի, չպետք է պահի։ Ես հակառակ եմ, ոչ, նկարիչը մահից հետո մեկ է, սաղ է, թալաներու է, հասկանում ես, էլի, դրա համար նկարիչը միշտ աշխատում է պահի, պահպանի, ինչ բան նկարները ծախելու։ Հիմարություն, խոյդ ամենի չի վերադառնա, երբեք։ Կտավներին այսքան կապված գեղանկարիչը նկարիչների միությունից գողացված իր նկարին վերաբերվում է զարմանալի մեծահոգությամբ։ Այո, դրա մասին ես տեսնեմ արդեն ռեկլամայացում։ Դե նկարը գողացել են դրա հերնամդ, մինչ անեք, գողացել են։ Մեկի վրա սիրալված է այդ նկարի վրա, ռիսկ արեք գողացել են, թողեր սա ապի։ Տոստովորի, եթե նկարիչը գողացա, լավա, նա չի վաճարի, իսկ եթե արկակորիկ է գողացիք, վաճարի։ Իսկ Վարդենիսյան լեռներ կոչվող կտավը գողացել են վարպետի 80-ամյակին նվիրված ցուցահանդեսից։ Սրահում, ուր ցուցադրվում են անգամ ազգային պատկերասրահից տեղափոխված գործեր, անվտանգության միակ համակարգը տիկին Մարգարիտայի ուշադրությունն է։ Ես ման եմ գալիս, շուր եմ գալիս, նամ եմ, սենց, նենց, միջև գնացին դե եկա, արդեն չկա, ամեն չէ հնարավոր այսինց է դնել։ Անվտանգության համակարգ գոյություն չունի, սրահը շատ մեծ է, սա էլ հետևից է, ասենք, Սյունի վրայից են գողացել, և ինքը փաստորեն, եթե մի քանի հոգի այսպես պտտվի, ինքը շատ հանգիստ կարող են այդ նկարը գողանալ։ Հիշեցնեմ, որ սա նկարիչների միությունից գողության միակ դեպքը չէ, վերջերս պահոցներից անհետացել էին ևս 6 կտավ։ Աննա Բալյան, Հովհաննես Քյոսեյան, Երկիրն Այսօր։